Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բոլորին բարևում եմ։ Այսօր մենք խոսելու բան ունենք լիքը, հա։ Սկսենք զրուցելը, խոսելը տարբեր թեմաներից։ Սկսեմ թեթևից, ինչպես միշտ։ Ուրեմն Մոսկվայում այսօր Ալեն Սիմոնյանն էր։ Դուք տեսաք երևի Ալեն Սիմոնյանը, որ խոսում էր Մոսկվայում, այնտեղ լրագրողները հարցեր էին տալիս Ալեն Սիմոնյանին եւ այլն։ Մի հատ նորմալ հարց չեղավ, սա կռիսական մտել էին, կռիսական հարցերն էին տալիս Ռուսաստանը, բաները, լրագրողները։ Ալեն Սիմոնյան, բրավո։ Շշեց դրեց տեղները։ Ինչքան եք մեծացել, ինչքան եք հասել դուք արդեն քաղաքականության համար։ Չնեղանան ինձանից մեր կառավարությունը, ՔՊ-ն եւ այլն, խակ էիք, որ նոր եկաք, խակ էիք։ Հիմա դուք իրոք շատ եք մեծացել։ Ձեր խաչը շատ ծանր է ելել, շատ ծանր։ Դուք բարձրացաք Գալգոֆա հետ եկաք։ Ներսից տրաքացրին, հարձակվեցին կողքերից, դավաճանեց դաշնակիցը, կովիդ, Ղարաբաղի կորուստ, գլխներից սարքին։ Իրոք, այդ խաչը շատ ծանր է, որը դուք տանում եք։ Բայց կարացաք։ Այդ Գալգոֆայից դուք կարացաք հետ գաք։ Ես հուսամ, որ հետագայում էլ կլինի քայլեր, որ Հայաստանի Հանրապետությունը զարգանա, արդեն ունենալով այն փորձը, այն ահավոր փորձը։ Իհարկե սխալներ լինելու են, էլի լինելու է, բայց էլ տենց սխալ չի լինի։ Ես շատ բան եմ տեսնում, շատ բան եմ հասկանում։ Մալացի, մալացի։ Ժորժ ջան, ես ասել էի, որ այս շաբաթ կլինի նախարարի հետ, հիմա արդեն չթաքցնեմ, ասեմ Մխիթար Հայրապետյանի հետ, բարձր տեխնոլոգիայի նախարարի հետ, հա, իր հետ խոսեցի, մարտի վերջին կլինի ինտերվյուն իր հետ։ Պատճառը նրանում է, որ ինչը կա պետք է ստորագրվի։ Ասես Գոր ջան, չեմ ուզում ասեմ ինչ ենք անելու, ինչ ենք ստորագրելու։ Ուզում եմ արդեն ստորագրած լինի, ես ասեմ արդեն արել ենք։ Դա ավելի ճիշտ կլինի, ավելի հզոր կլինի։ Արդեն արել ենք, որ խոսենք։ Հա, մարտի վերջին կլինի դա, ոչինչ։ Լավ, անցնենք բուն թեմաներին, ժողովուրդ ջան։ Ուրեմն, այս վերջերս հա տեսնում եմ, Հայաստանից իրոք մարդ են վերցնում, վերբովկա անում, որ գնա Ռուսաստանի համար կռվի Ուկրաինայում։ Ուրեմն Հայաստանի օրենսդրությամբ наёмничество շատ լուրջ հոդված է։ То есть, եթե դուք վերադառնում եք Հայաստան, դուք նստելու եք բերդ 10 տարուց սկսում է։ Չանեք տենց բան, դուք կկորցնեք ձեր հայրենիքը։ Ես ձեզ զգուշացնում եմ, այն ապուշներին, որ հավաքում տանում են այնտեղ, այդ իմացեք։ Դուք միջնարոդնի ռոզիսկ եք ընկնելու։ Հա, բանը, Ժորժ ջան, մի հատ էլ թեմայից ես ուզում խոսեի։ Ես որ անցյալ ինտերվյուն, անցյալ էֆիրը որ արեցի, հա, ադրբեջանցիք կապնվեցին ինձ հետ, որ ես իրանց էֆիր տամ։ Հա, իրանք երկու օր իրանց հեռուստատեսությունով այդ իմ էֆիրը բան են անում, ֆռցնում են, բան են անում, հետո դուրս չեկավ, որ մի քանի բան իրանք կտրտել են, Ժորժ ջան։ Անենց ես իմ ինչ չէին արել, բայց մի քանի բան կտրտել են։ Զանգեցի անգամ ասեցի, ասենք տեղեր կար, որ ասի, որ մենք հայերս 1 միլիոն մարդ ենք կորցրել, գաղթ ա եղել, ադրբեջանցիք էլ են կորցրել 1 միլիոն մարդ։ Իրանք ադրբեջանցիք, որ թողել գնացել են իրանց հայրենիքը, էդի կտրել են, մենակ հայերն են թողել։ Այդ բանը իրանք ուղղեցին, բայց լիքը բան իրանք կտրտել էին, հիմա тут вопрос уже в доверии, недоверии, недоверие, դեռ չէ, պատրաստ չեմ։ Իզուր իրանք տենց արեցին, հետագայում հնարավոր է, հետագայում հնարավոր է, որ իրանց կողմից քայլեր լինի, բան լինի, ու ես, հա, իրանց ինտերվյու կտամ։ Հա, մի հատ էլ անցյալ ինտերվյուի, անցյալ եթերից տակ գրեցին, լավ մարդիկ, շատ խելքով մարդիկ գրեցին, Գոր ջան, դուք Ալիևին հավատում եք, այս խաղաղության մասին եք որ խոսում։ Ժորժ ջան, ով ինձ ճանաչում է, գիտի, ես մի քանի տասնյակ տարի բիզնեսի մեջ եմ։ Բիզնեսում հենց հարցը հասավ նրան, որ հավատում ես, չես հավատում, նախ գցված ես։ Իհարկե, ես չեմ հավատում Ալիևին։ Ամեն ինչը պետք է ունենա երաշխիք։ Թե քաղաքականության մեջ, թե բիզնեսի մեջ, չէ՞։ Եթե բիզնեսը դա նոտարիուսով, թղթերով եւ այլն եւ այլն։ Քաղաքականության մեջ, ժողովուրդ ջան, պետք է գարանտ, իսկ աշխարհի ամենաուժեղ գարանտ ո՞վ է։ ճիշտ է, Միացյալ Նահանգները։ Ո՞վ է տրիպ անում, Միացյալ Նահանգները։ Դա են գարանտը։ Հիմա ես ուրիշ գարանտների մասին էլ կխոսեմ։ Էլ չեմ ասում, որ Եվրոպան այդ գարանտը լինելու, էլ չեմ ասում մնացածը եւ այլ եւ այլ։ Բայց հա, то есть ոչ թե ես Ալիևին հավատում եմ, ժողովուրդ ջան, կան բաներ, որը պաշտպանում է մեր պայմանագիրը։ Ունենց ուժեր են այնտեղ կանգնած, որ հավատալ չհավատալ չի։ Ուրեմն, սենց բանն ասեմ, ժողովուրդ ջան, մի հատ էլ, դուք գիտեք, որ Հնդկաստանի գլխավոր շտաբի պետը եղավ Հայաստանում։ Հիմա Հայաստանը Հնդկաստանից ոչ թե մենակ զենք է առնելու, այլ Հնդկաստանի հետ գործարանն է բացվելու, совместное производство вооружений։ Հանկարծ ոչ ոք վերևից Հնդկաստանին չնայ, իրանք շատ ուժեղ են։ Զենքի արտադրությամբ, պրոգրամիստներով, բանով իրանք շատ ուժեղ են։ Մեր բանակը էլ բանակը չի։ Բացի նրանից, որ մենք ավելի քան 6 տասնյակ ռազմարդյունաբերության կազմակերպություններ ունենք Հայաստանի մեջ, հիմա սկսում են совместный բացվել։ Ես ձեզ ավելի ապշելու բան ասեմ։ Պենտագոնը, Ամերիկայի բանակը ընդհանրապես, թզա ծրագիր է ընդունել по перевооружению։ Тотальное перевооружение будет։ Կոնսուլտանտներից մեկը լինելու է հայկական կազմակերպություն Հայաստանից։ Դուք սենց բան պատկերացնում եք ընդհանրապես։ Մեր տղեկը թռնում են դե կոնսուլտացիա տալու։ Էս Հայաստանը էլ են Հայաստանը չի։ Այո, մենք օրից օր ուժեղանում ենք։ Ու սենց բան, ինչ Ամերիկայի բանակի կոնսուլտացիա տալ, քավարի բանակին չէին կարող կոնսուլտացիա տալ, կդերեք, իհարկե։ Իսկ հիմա տեսնում եք ինչ ենք անում։ Հա, իմ հայրենիքը հզորանում է, ժողովուրդ ջան։ Շատ է հզորանում։ Ու շատերին է մռմռում է, որ տենց է։ Չեն կարող դեմներս առնել։ Մենք հզորանալու ենք։ Ուրեմն, скорее всего, մյուս տարի, ժողովուրդ ջան, մեր մոտ կլինի արդեն безվիզ Եվրոպայի հետ։ Հնարավորություն կա, որ այս տարի լինի, արդեն այս տարի լինի։ Բայց մյուս տարի արդեն հաստատ կլինի, այդ մաքսիմալն սրոկի։ То есть մենք կարող ենք գանք Եվրոպա, հա, Եվրոպայի տոմսերն էլ կոպեկներ են։ Պիցցայից էժան է։ Տաշիր, привет։ 28, 25 եվրոյով կարող ես Հռոմ թռնես, Աթենք թռնես եւ այլն։ Կան տենց տոմսեր։ Ուրեմն շատ ռուսներ են հիմա գալի Հայաստանի Հանրապետությունում, որ բան անեն, Հայաստանի քաղաքացիություն ստանան, որ հետագայում безվիզա Եվրոպայի հետ լինեն։ Դա անհնար է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալ, եթե դու հայ չես, շատ դժվար է, ահավոր դժվար է։ Ու դա ավելի է խստանալու, հələ մի հատ էլ, որովհետև безվիզի դեպքում Եվրոպան շատ է խստացնում քո ներքին օրենքները։ Так что приезжайте, гастарбайтеры, работайте, но про гражданство Армении не забудьте. Не получится. Մի հատ էլ ընտրություններից խոսեմ, եղբայրներ, քույրեր ջան, Արտակ Ղուկասյանը ասաց, շատ լավ ասաց։ Ես կրկնեմ այդ բառերը, իր ասած, իմ կողմից էլ մի երկու բան ասեմ։ Ուրեմն հա, ռուսները փող չեն խնայի, ոչ Տաշիր ենք, ոչ Քոչարյան ենք, ոչ ռուսները, ոչ и так далее։ Իրանք Հայաստանի բյուջեից շատ փող ունեն, որ Ռուսաստանից մարդիկ բերեն։ Խոսքը գնում է, ասում են, 85-ից 100 հազար, ժողովուրդ ջան, 200 հազարի մասին է հիմա խոսքը գնում, որ Ռուսաստանում ապրող հայերը, որ այն թվերից հայկական անձնագիրը փոշոտած բարձի տակ մնացել, վերցնելու է գա Հայաստան։ Ցենց, ով չի ապրել Հայաստանի Հանրապետությունում 5 տարի անընդմեջ, իրավունք չունի ձայնի։ Вопрос закрыт, точка։ Այդ օրենքը անպայման պետք է մտնի։ Այդ միանգամից մենք կտրում ենք քոչարյանական ղարաբաղցիներն էլ, որ եկան, հիմա Քոչարյանին են ձայն տալի, այդ օրենքով մենք կտրեցինք ռուսներին, Ռուսաստանի հայերին էլ, ռուսամոլ հայերին էլ, որ գալիս է իր Ուստլաբինսկից ձայնը տա, մեր ճակատագիրը որոշի ու գնա այնտեղ, հետ գնա։ Իսկ մենք մնալու ենք տառապենք։ Չէ, այս օրենքը թող մտնի։ Ու մի վախեցեք, որ Եվրոպան չի հասկանա, Եվրոպան շատ լավ կհասկանա։ Ինչ է սա արվում։ Ռոմի պապից սուրբ չլինեք։ Խնդրում եմ բոլորին։ Ընտրությունների համար ասեմ, ժողովուրդ ջան, հա, ես իրոք կերազեի, որ մենք ունենայինք 10 հատ թեկնածու վարչապետի, որ ասեն, արա, այս մեկը բայց լավն է, բայց այն մեկը ավելի լավն է, ոնց որ այն մեկը, բայց այն ոնց կար տենց մնացել է։ Ցավոք, ցավոք։ Մնացել է Նիկոլը ու նրանք։ Դրա համար, եթե մենք ձայն չենք տալիս Նիկոլ Փաշինյանին, դա նշանակում է, Մենք տապանաքար ենք դնում Հայաստանի վրա, այս անգամ հավերժ։ Այս ինչը որ ասեցի, այս ինչը որ լինում է, չի լինի, մոռացեք։ Միլիոնով գաղթը էլի հիշեք, էլի լինելու է։ Որ չկարան ասեն մեկին դու սա աբգոն անես, էդի լինելու է։ Եվ լիքը, լիքը տենց բաներ, ժողովուրդ ջան։ Պրոստը մի քիչ հիշողություններից ես հետ անգել։ Մի քիչ հետ անգել։ Մենք արդեն մեզ պատկերացնում ենք, որ միշտ էլ սենց է լինելու, սենց պետք է լիներ, ոչ։ Մենք նենց ծանր տարիներ անցանք, մենք նենց բաներ ենք տեսել։ Հայկական երեխեք ինչ էին վաճառում, նորածնունդ երեխեքին, ծնողներին ասում էին, մահացել է երեխեն, դաժե դին ցույց չէին տալի, որովհետև դին վաճառում էին 100-ից ավել երեխա։ Հո հիշում եք այդ բաները։ Այդ կաշմար ժամանակները չվերադառնան, ժողովուրդ ջան։ Ամեն ինչը ճիշտ է, սխալ է, իհարկե սխալներ արվում են եւ այլն, եւ այլն, բայց սա արդեն այն Հայաստանը չի։ Էլ եմ ասում, մենակ այն բանը, որ հայկական կազմակերպությունը Ամերիկայի զորքերին կոնսուլտացիա է անելու սպառազինության մոմենտով, ժողովուրդ ջան, всё, դուք հասկանում եք ուր ենք հասել։ Լավ եղեք, գրկում եմ ձեզ բոլորին, էֆիր կլինի, ավելի մանրամաս կխոսանք։ Ու մի հատ էլ բան, ժողովուրդ ջան, բոլորին խնդրում եմ, եւս մեկ անգամ, էլ էս վերջերս բան եղավ, աչքիս ընկավ, էլի TikTok-ում բանում հայհոյանքներ եւ այլն, եւ այլն։ Զբաղվեք դրանով, ես դիմում եմ մեր կառավարությանը, մեր ներքին գործերի նախարարությանը, էֆիրում հայհոյանքը քրեական գործ լինի 1-ից 3 տարի։ Կամ տուգանք, ասենք, 1 միլիոն դրամ։ Էֆիրից հայհոյանքները հանեք։ Լավ եղեք, գրկում եմ, սիրում եմ ձեզ բոլորին։ Ուժեղ ենք, ուժեղանում ենք գնալով, ժողովուրդ ջան։